Գերմանիայի Մյունխեն քաղաքում սկսվել է 27-ամյա գերմանացի մի կնոջ դատավարությունը, ում կասկածում են իսլամական պետություն ծայրահեղական խմբավորմանն աջակցելու մեջ։ Ըստ կասկածների, Ջենիֆեր Անոնով այս կինը իր ամուսնու հետ միասին որպես թրուկ են պահել հնգամյա մի աղջկա և թույլ տվել, որ նա մահանա ծարավից։ Գերմանիայի դաշնային դատախազությունը նրա նկատմամբ մեղադրանքներ է ներկայացրել դեռևս դեկտեմբեր ամսին, երբ նա իր երկամյա դստեր հետ միասին փորձել էր մեկնել Սիրիա իսլամական պետություն խմբավորմանը միանալու համար։ Ըստ դատախազության ներկայացրած մեղադրանքի, այս կինն ու նրա ամուսինը հնգամյա աղջկան գնել են Իրաքում 2015 թվականին և նրան պահել որպես տանծառը։ Երբ երեխան հիվանդացել է և թռչել անկողինը, Ջենիֆերի ամուսինը երեխային շղթայել է դրսում, որտեղ էլ ամռան շոկին ջրազուրկ լինելով նա մահացել է։ Ինչպես շրջանային դատարանի խոսնակ Ֆլորիան Իվիցկին է ասել, պաշտպանյալը այդ ընթացքում ոչինչ չի արել երեխայի մահը կանխելու համար։ Ջենիֆերին ձերբակալել են Թուրքիայում 2016 թվականին և արտահանձնել Գերմանիայի իշխանություններին, երբ նա իր փաստաթղթերը նորացնելու նպատակով ներկայացել է Անկարայում Գերմանիայի դեսպանատուն։ Մյունխենի դատարանը ծրագրում է այս հարցով անցկացնել 23 նիստ։ Մեղադրանքները հաստատվելու դեպքում այս կնոջը սպասվում է ծմահ բանտարկություն։ Արամ Վանեցյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։